Հիվանդի վիճակը դեռ մնում է ծայրահեղձանր, բնականաբար ամեն ինչ արվում է, որպիսի վիճակը մի փոքր թեթևանա։ Տարբերությունը այն է, որ մենք մեզ, այսպես ասենք, ունեցանք, երիկամների հետ պրոբլեմ ունենք, արդեն սկսել է մեզ տալ։ Ես ճիշտ հասկացա, որ շոկը մի փոքր ինքը հաղթարել էր, այսպես ասենք, մասնակի շոկից դուրս է գալ, այսինքն իրեն մոջերմության բարձրացում կա, մեզի կարգավորում կա, մասնակի դրամա, ասենք մասնակի, լրիվ դուրս գալը արդեն կերևա որոշ ժամանակ հետո։ Եվ արդեն երկրորդ փուլը Ֆինլանդիա։ Ինչ ասել է երկրորդ փուլ տիկին բաբան, մի քիչ բացատրենք։ Ինչ շրթ հիվանդությունը, բազմափուլ հիվանդություն են։ Առաջի փուլը դա շոկային վիճակն է, շոկից հետո արդեն տոքսեմիա, այնուհետև սեպտիկոտոքսեմիա։ Այսինքն երբ որ շոկից դուրս եկավ, հիվանդը արդեն մտնելու է երկրորդ փուլ, որը կոչվում է սեպտիկոտոքսեմիա կամ տոքսեմիա, այսինքն թունավորման, թունավորման, որը բավականին ծանր փուլ է իրեն համար, հաշվի առնելով վերքերի մակերեսը և շնչողների այրվածքը։ Այսօր առավոտյան ցավազրկելուց հետո կատարել ենք լամպասային կտրվածքներ, խոր այրվածքների հետևանքով առաջանում է սեղմում կամ կոմպրեսիա հյուսվածքի, որպեսզի մենք ավելի խորը հյուսվածքների մեռուկացում չունենանք, կամ նույնիսկ եթե կարող ենք ասել դաստակի կամ ստորին վերջույթի կարող եք օրոստ ունենանք սեղման հետևանքով, այդ սեղմումը թույլացել ենք, այսինքն կտրվածքներ ենք առաջացել, որպեսզի առնաս մատակարարումը հյուսվածքների խորանից և թեկուզ ոտնաթաթի շրջանում կամ դաստակների շրջանում լավացնենք։ Բուժումները կատարում ենք ըստ գործելակի։ Բժշկական միջամտություններ, այսպես թե այնպես։ Եթե անհրաժեշտություն է առաջանում, բնականաբար պետք է առաջ միջամտությունը կատարվի։ Հիշեցնեք այրվածների տոկոսը, էլ ինչքան։ Հիվանդի մոտ 40% մարմնի մակերեսի այրվածք, գումարած 10% շնչուղիների այրվածք, այսինքն ընդհանուր այրվածքային մակերեսը կազմում է 50%։